Օգոստոսի 4-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի ուղեկցող հատուկ վաշտի և երկրորդ սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն են իրականացրել Երևան-Սևան ճանապարհին։ Ճանապարհային երթևեկության կանոնները կոպիտ կերպով խախտած և երթևեկության մյուս մասնակիցների նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորած բոլոր վարորդների մեքենաները տեղափոխվել են պահպանվող հատուկ տարածք։ Հայտնաբերվեց ոչ թափ վիճակում մեքենան վարած 3 անձ, 7 վարորդ մեքենան վարում էր կանաչապատ գոտով, 2 վարորդ հանդիպակած երթևեկելի գոտով, մեկը փոխարինված համարանիշերով։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվեց առանց ապապայմանագրի շահագործվող 7 դիմապակու լուսաթափանցելիության չափի խախտմամբ շահագործվող 4 մեքենա, որոնց վարորդները ենթարկվեցին վարչական պատասխանատվության։ Ճանապարհային երթևեկության անվտանգությամբ մտահոգ ուժեղացված ծառայությունները պարբերական են։